probably got one of those bugs on the field. They got the leaves or not, or when did the... Ընդհանրապես պիտի հաշվի առնել, որ լայն առումով Ադրբեջանի հնարավորությունները շատ-շատ ավելի են, սա մեկ։ Երկրորդը, Ադրբեջանը ինչի որ հասավ Եվրոպայում, դա համար աշխատում էր գրեթե մի տարի։ Մեզ մոտ ստեյցան էս երկու ամիսն է տեղի ունեցել այդ փոքրիկ մեկ ուզում, որովհետև եթե մենք նայում ենք... Վիենան արդեն ընդունվել էր, թող... Վիենան ընդունվել է, մոռացվել է, Վիենան ոնց ընդունվեց... Մենք մոռացվել էր, չէ, բայց ունենք դա մոռացվել էր երկու տարի առաջ, ոչ թե վերջին փաստը։ Ես 17 թվի վերադարձան նայեցին այդ ընդդիմադիր բոլոր մեկնաբանների կարուց առաջ կարծիքները, որոնք նշեցին, որ չի մոռացվել։ Այդպես չի մոռացվել։ Բայց որտեղ է դա քնարկում այդ հարցը։ Այսօր որտեղ է քնարկվում։ Քննարկվել է, այնպես չէ, որ մոռացվել էր, եւ այնպես չէ, որ նախորդ իշխանություններն էին պատճառը, որ այս գագաթաժողովում ենթադրեն մեր հաջողությունները շատ համեստ եղան։ Չէ, գագաթաժողովում խնդիրը ո՞րն է։ Եթե այս գագաթաժողովում խոսքը նրա մասին է, որ պիտի քննարկվեր Ղարաբաղի, լավ չէ քննարկվել, ու չի քննարկվել։ Մամեդյանը մնացականյան ինչ պետք է Արցախի հարցը դրվեր Պրիդնեստրովիայի այդ նույն հետ նույն հարթության վրա, այդ էր ամբողջ խնդիրը, թե չէ բնականաբար։ Հա, բայց դա էլ այն ձևակերպումն է, դա այն ձևակերպումն է, ինչ տարիների վեր, արդեն 4 տարի է կա, եւ ակնկալել, որ 2020-ի մեջ արդեն պատրաստած ասեն ձևակերպումը կարելի է փոխել 67-րդ կետում, դա հնարավոր չէ։ Դա հնարավոր չէ, այսինքն, եւ ընդհանրապես, հա, իմ կարծիքն է բնականաբար, որտեղ գիտեմ թե ինչա նշանակում անգամ մի բառ փոխելը, այդտեղ մի մոռացել, որովհետև այդ ամբողջ փոխելը 29 երկրի պիտի համաձայնեցվի։ Այն որ աշխատանքը պիտի մայա քաղաքներում արվի, որտեղ որևէ կառույցի մեջ ներկայացուցիչ չէ, որ կա, շատերին թվում է, որ ներկայացուցիչն է հարցորոշումը, ոչ, ամեն ներկայացուցիչը կատարում է իր երկրի հրահանգ, հետևաբար մայա քաղաքներում այդ աշխատանքը պիտի տարվի, այդ ուրիշ խնդիր է։ Ես կարծում եմ, պիտի մենք ավելի սպասենք եւ տեսնենք հաջորդ գաղաթաժողովի ժամանակ ինչ կարող են փոփոխություններնել եւ դրանով ունի այն չափանիշը, որ ունի կարող։ Նույնիսկ սպասի առաջ չկան էլ մեր։ Դե դրա համար է պետք ասենք, որ սպասենք, տեսնենք հաջորդ անգամ ինչ անի։ Այո, չի ցանը չանձին դրա հետ։ Բայց արժե որ իշխանությունները չսպասեն։ Մենք իհարկե պետք է սպասենք, որովհետեւ մենք ես կարծում եմ կան բազմաթիվ փորձագիտական այսպես բարձր մակարդակի Հայաստանում էլ կազմակերպություններ, միջազգային ճանաչված դեմքեր եւ փորձագետներ, որոնք նաեւ կարող են ասել անձնական զրույցների մակարդակով պատրաստ են աջակցել Փաշինյանի իշխանությանը, այսինքն խնդիրը այդ մարդկանց գտնել ու դրանց հետ առավել սերտ համագործակցել։ Ես կարծում եմ առաջի դեպքում դա լինի։ Ուրախ եմ։ Ինչ անել, որպեսզի հաջորդ գագաթաժողովին արձանագրեն կոնկրետ արդյունքներ եւ ինչպեսի արդյունքներ են ապագայում տեսնել Եվրոպայից։ ՆԱՏՕ-ի գագաթաժողովի Չէ, ՆԱՏՕ-ն ռազմական կառույց է եւ մենք պիտի նայենք, թե ինչ ենք ուզում, այսինքն հետո նայենք ինչ կարող ենք ցանկանում։ Ես կարծում եմ, մենք պիտի ՆԱՏՕ-ի հետ հնարավորինս ընդդայնենք, այսպես ասած, ոչ ռազմական բաղադրիչի համագործակցությունը։ Չպիտի մոռանանք, որ ՆԱՏՕ-ն հատկապես հիմա մեծ գիտահետազոտական աշխատանքների եւ ֆինանսավորման ծրագրերին է դեր կարող են ուսումնակրթական ծրագրերով կարող են։ Այսինքն կան ոլորտներ, որ մենք այսպես հանգիստ կարող ենք զարգացնել առանց որևէ մեկի զգայունությունը գրգռելու, որտեղ մենք պիտի հաշվի առնենք մեր աշխարհակաղակական վիճակը։ Ի վերջո մենք այսօր Ռուսաստանի ստրատեգիական դաշնակից ենք եւ հարևանենք Իրանի հետ, այսինքն երկու երկիր, որոնց հետ ՆԱՏՕ-ն մեղմ ասած բավականին խթանից հարաբերություններ ունի եւ դա հանդեսել չեն կարող, այսինքն տարբերություն շատ երկրների, դա պիտի հաշվի առնենք, բայց ոլորտներ կան, որ մենք ՆԱՏՕ-ի հետ կարող ենք։ Բայց մենք կոնսել պիտի հասկանանք, որ մեր հնարավորությունները հստակ, այսպես ասած, սահմանում են, ավել չեն կար։ Օրինակ, եթե ինչ հրաշքով մեզ հաջողվի այլ ձևակերպումներ դնել, Թուրքիան վետո կդնի դրա վրա։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ երկիր է վետոյի իրավունքով, որտեղ կոնսենսուսով անդրադառնում։ Իսկ
հակառակը մենք չունենք, այսինքն Ադրբեջանը ու Թուրքիան մանդաշտակից ՆԱՏՕ-ը մենք չունենք, լավագույն դեպքում Հունաստանը, բայց Հունաստանը այսինքն այդ աստիճանն էս համար ոչ ասած դաշնակից չի, ինչքան Թուրքիա Ադրբեջանը։ Ես կարծում եմ, որ մենք պետք է ոչ միայն ՆԱՏՕ-ի գագաթաժողովի առումով այսպես ակտիվացնենք մեր քայլերը, բայց արդեն մամուլը ճիշտ ասած լցված է այն վերլուծություններով, որ ՆԱՏՕ-ն իսկապես ունի բազմաթիվ հնարավորություններ համագործակցության, բացի ընդհանրեն Ղովակի անդամակցության եւ այդ ռազմական բլոկի գաղափարների եւ շահերի կրողը դառնալու, որովհետեւ գիտեք մենք ՀԱՊԿ-ը անդամ ենք, ԵԱՏՄ-ը անդամ ենք եւ դրան եւ այս գագաթաժողովը ՆԱՏՕ-ի նրանով էր վտանգավոր, որ այնտեղ Ռուսաստանի հետ հանդեպ վերաբերմունքը խիստ սրված էր եւ նշվեց, որ ՆԱՏՕ-ն պատրաստ է մեծացնել եւ իր ռազմական այսպես հնարավորությունները եւ ընդհանրապես իր պահանջատիրությունը։ Բայց եթե մենք հաշվի ենք առնում, որ մենք Ռուսաստանի հետ ուղղակի սահման չունենք, բայց ուղղակի սահման ունենք Իրանի հետ, ապա միևնույն ժամանակ ինձ համար այս գագաթաժողովում այսպես հետաքրքիր եւ մտածելու տեղի տվող փաստը նաեւ այն է, որ Վրաստանի համար կարծես կանաչ լույս, կարծես չի, ինձ համոզված եմ, կանաչ լույս վառվեց, որ նա կդառնա ՆԱՏՕ-ի անդամ, այսպես սկսվում է գործընթացի արագացումը։ Այս վարակայում մենք ստանում ենք երկու ՆԱՏՕ-ի անդամ երկրներ, դրանք Վրաստանը եւ Թուրքիան են, Թուրքիան, որի հետ մենք ունենք առայժմ այսպես չլուծված եւ անորոշ է ասել ինչպես լուծվելի խնդիրն է, եւ Վրաստանը, որի հետ կարծես ունենք հուսով եմ իսկապես բարի դրացիական հարաբերություններ, բայց նաեւ հաշվի առնենք, որ Վրաստանը ունի Օսեթիայի եւ Աբխազիայի խնդիրը, որը այսպես Արցախյան հակամարտության բարակային կարելի խաղարկումների խնդիր դառնալ, եւ ամենակարևորը Ռուսաստանը ինչպես իրեն կարող է դրսեւորել։ Դրա համար ես կարծում եմ, պետք է հավասարակշռված ուսումնասիրել, թե յուրաքանչյուր կազմակերպություն տվյալ դեպքում ՆԱՏՕ-ն է, թե Եվրամիությունն է, իսկապես ինչպիսի հնարավորություններ է մեզ համար ընձեռում, եւ հնարավորինս այսպես ընդլայնել նրանց այդ համագործակցությունը, իհարկե միևնույն ժամանակ հաշվի առնելով նախորդ համաձայնությունները, որոնք կային ՀԱՊԿ-ի շրջանակում։ Բայց ես կարծում եմ, ՀԱՊԿ-ն հատկապես պետք է մեր կողմը վճռական լինի, որովհետև տեսեք, իր Նախճեվանի հետ կապված դեպքերի պարագայում ՀԱՊԿ-ն ընդհանրապես ոչ մի կարծես վերաբերմունք չի դրսևորում։ Այսինքն մենք ինչ որ մի կազմակերպության անդամ ենք, որը պետք է մեր անվտանգության երաշխավորը լինի, եւ այդ ատեսանկյունից չէ, մենք ուրիշ երաշխավոր չպետք է փնտրենք, այսինքն մեր հույսը այստեղ է, բայց այդ կազմակերպությունը չի ընձեռում իր այդ հնարավորությունները։ Ընդհակառակը ՀԱՊԿ-ը շատ բարձրաստիճան Պաշտոնյան է, կարծես մեզ գասնել են տալիս, որ Ադրբեջանի հետ հարաբերություններում դուք ինքներդ պետք է ինչ որ համուսալուծումներ կատարեք։ Իսկ ենթադրենք ՆԱՏՕ-ի պարագայում, ես տեսնում նրանց վճռականությունը հայտարարությունների մակարդակով պաշտպանելու, ենթադրենք եւ Մորդովայի տարածքային ամբողջականության սկզբունքը, եւ ընդհանրապես Մորդովային, եւ Վրաստանին, եւ Ուկրաինային բնականաբար։ Այսինքն ցավից երբ արձանագրեմ, որ ՀԱՊԿ-ից մենք այդպիսի միանշանակ հաղորդագրություններ եւ ոչ միայն հաղորդագրություններ, այլ հրճակագրեր չեն ստանում։ Այսինքն սպասվում է մեծ աշխատանք ընդգրկում փորձագիտական մակարդակով, եւ իհարկե ես կարծում եմ արտաքին կողմնորոշումը եւս պետք է հստակեցի, բոլորովին էլ պետք չէ խուսափել ասելու համար, որ ժողովրդավարությունը մեզ համար արտաքին քաղաքական կողմնորոշում է։ Եվ վերջին հարցի քննարկման ճանտարտավոր նորմի մոտ է հարցը կա, որ հնարավոր է բոլի աշխարհի խաղերի ավարտից հետո Ադրբեջանը ես հիմա կարծում եմ, որ դրա այդ վտանգը իապես նվազել է, կապված մի շարք հանգամանքների հետ։ Առաջին դա մեր քաղաքական իրավիճակն է հենց Ադրբեջանի ներսում։ Իսկ դեն ինչ որ դերի ունենում Գանձապում, Գանջայում, Սումգայիթում ձերբակալություններ, բախումներ, սա շատ լուրջ մարտահրավեր է ներքին մարտահրավերը Ադրբեջանի համար։ Եվ այս վիճակում գնալ պատերազմի նշանակում է վիճակ ստեղծի։ Չէ, միևնույնն է, դա մեծ ընդհանրի հետ է կապված։ Ճիշտ է, եթե ինքը կարողանում է հասարակությանը մոբիլիզացնել արմատյուն թշնամուներ, բայց այսօր Ադրբեջանում նման մոբիլիզացիա չկա, այսօր Ադրբեջանում շատ լուրջ դրված է իսկապես կրոնական հարցը, սուննիների եւ շիաների հարցը, եւ նաեւ միջէթնիկ հարցը, այսինքն լեզվիներ, թալիշներ, ավարներ եւ այլն։ Այս պարագայում սա գործունն է, որը զսպում է։ Մյուսը այն տնտեսական խոցելիություններ, որ ակամայից կամ չգիտեմ
ինչ հանգամանքներով իհայտ եկավ, որ մի տրանսֆորմատորի շարքից դուրս գալը Ադրբեջանի կեսը զրկեց հոսանքից, այսինքն բավականա, եւ որ իս հոսանքից զրկել դրվում զրկվել ջրից, հիվանդանոցներ եւ այլն, այս ամբողջը տրանսպորտից պիտի հաշվի առնի, այսինքն նրա տեսում շատ ավելի խոցելի է, քան մենք տեսնում ենք, եւ երրորդ կա արդեն զսկողներ կա, հենց թե ուզիե նույնը մենք խոսում ենք ՆԱՏՕ-ի մասին, նույնը 67-րդ կետի երկրորդ մասով հստակ խոսում է բանակցային ձևաչափով խաղաղ լուծումելու մասին հակամարտության, սա է կոչը, ինչ որտեղ հորդորայի հրահանգը 29 կարևորագույն երկու կողմից արված, հետևաբար անդրեսել է նաև արտաքին քաղաքական գործոնները, կարծում եմ Ալիևը չի կարող։ Իմ համոզմամբ պատերազմի վտանգը հիմա այնքան էլ այսպես ուղղակի չէ, կլինեն այսպես իրենց այդ մարտավարական տեղաշարժերը, դարձյալ նոր դիրքերը, փորձերը, դիվերսիոն խմբերի առաքումները, ինչու, որովհետև իհարկե համաձայն եմ, իրոք Ադրբեջանում հիմա պարզվեց այնքան էլ միատարժ չէ, եւ Իրանը ևս գործում է, այսինքն տարբեր երկրների, Թուրքիա եւ Իրանի շահերը այստեղ փախվեցին, բայց կա մի երկիր, որի հետաքրքիր է, ներկայացուցիչները եւ բելուցական բելուցաբանների մակարդակով եւ այլ շատ են խոսում պատերազմի մասին, դա Ռուսաստանն է, մենք չենք տեսանք ինչպես Մոդեստ Կոհերովն է ուղղակի խոսում էր այն մասին, որ պատերազմը խիստ ակնառու սպառնալիք է, այսինքն ինձ թվում է այս պահին այս իրադրության մեջ այդ պատերազմական ինչ որ գործողություններ երևի ավելի շատ ձեռնտու կլինեն Ռուսաստանին, որը կկարողանա իր դերը բարձրացնել իբրև հաշտարարի, քան թե բուն Ադրբեջանի, բայց որ դարձյալ կշարունակվի այդ քաղաքականությունը, նոր դիրքերի, այսինքն այդ սողացող պատերազմի, դա աներկար է։ Շատ ճիշտ։